Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանսի լրտայտողներ, դու գիտեք, որ մեր երկրի հիմնական պրոբլեմներից մեկը տնտեսության զարգացումն է։ Ցավոք սրտի, այս տարվա ցուցանիշները թե արտահանման առումով, թե ընդհանուր տնտեսության զարգացման ցուցանիշներով նույնպես մխիթարական չեն, իսկ սա մի արդյունք է, որը ոչ միայն տնտեսության վրա է ազդում, այլև մուլտիպլիկատիվ էֆեկտով ազդում է կյանքի մնացած մեր համակարգի պետության մնացած ոլորտների վրա։ Գովազդային կարճ եւ թանկ վարկյանեստով մենք կզրուցենք նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ, մանավանդ որ դու գիտեք Մոսկվայում տեղի ունեցավ Նեմցովի ողբերգական մահը, իսկ Հրանտ Բագրատյանը, ինչպես եւ Նեմցովը, 90-ականների ռեֆորմատորների այսպես շարքին է դասում եւ եթե չեմ սխալվում, պարոն Բագրատյանը անձամբ ծանոթ էր վերջինս հետ եւ կփորձենք մենք զրուցել նաեւ այս մասին։ Եվ այսպես, ելյուր ստատողներ, մենք այսօր զրուցել ենք նախկին վարչապետ, ազգային ժողովի պատգամավոր Հրանտ Բագրատյանի հետ, բարեկո պարոն Բագրատյան, շնորհակալություն մեր հրավերի ընդունելու համար։ Պարոն Բագրատյան, Նեմցովի սպանությունը ցնցեց ոչ միայն Ռուսաստան, այլև Հայաստանի գոնե մտածող հատվածին, սա աննախադեպ կարելի ասել երևույթ էր, նույնիսկ Ռուսաստանի համար եւ պոստսովետական տարածքի համար, եթե չեմ սխալվում, դուք անձամբ ծանոթ եք եղել Նեմցովի հետ, ձեր տպավորությունները, հա։ Ես գրել եմ Facebook-ի էջում, մենք ընկերներ չենք եղել, բայց ինքը շատ մոտ էր Գայդարի հետ։ Եվ մի քանի անգամ մենք երկուսով կամ երեքով ժամանակ ենք անցկացրել, ունեցել ենք օրինակ ընթրիք մի անգամ Մոսկվայում լիբերալների ակումբում, ես նույնիսկ չգիտեմ այդ ակումբը կա չէ, Բոլշևիկի Ցիսկայի վրա էր ակումբը գտնվում։ Կենտրոնում Մոսկվայի։ Հետագայում մի անգամ Բարիսը ինձ հրավիրեց Սանկտպետերբուրգ, կարծեմ 2002 թիվն էր, աչ ուժերի հավաքին, մենք այնտեղ շփվեցինք, այն ժամանակ նա շատ մոտ էր Իրինա ԽԿՄ-ի հետ։ Եվ կառավարությունում, երբ որ ինքը աշխատում էր փոխվարչապետ, ես կառավարությունում չկայի, բայց մի քանի տնտեսական ֆորումներին, հատկապես այն, ինչ որ հիմա կոչվում է Գայդարի ֆորում, նա ինքը գալիս էր եւ մենք շփվում էինք, եւ պետք է ասեմ, որ իհարկե նա լավ տպավորություն էր թողում իր պատրաստվածությամբ, ոչ լավ տպավորություն, տնտեսագետ չէր, բայց կարող էր ընկալել եւ շատ շատ մի զարմանում էինք, ինչ մարդկանցից էր, որ չլինել տնտեսագետ, շատ հետաքրքիր կարող էր բացատրել, թե տնտեսագիտական ելույթներ ունենալ եւ նույնիսկ գիտության դոկտորները կարող էին համանվաս լսել նրան։ Պարոն Բագրատյան, Նեմցովը համարվում էր այսպես 90-ականների լիբերալների այդ սերնդի ներկայացուցիչ, հա, ռեֆորմատորների, եւ գաղտնիք չի, որ թե Ռուսաստանում, թե Հայաստանում հասարակության մի հատվածի մոտ ուղղակի ատելություն կար այդ սերնդի այդ ներկայացուցիչների նկատմամբ եւ լիբերալիզմի նկատմամբ ընդհանրապես, եւ դրա հիմքը այն է, որ հենց այդ լիբերալիզմը, այդ ռեֆորմատները քանդեցին հետ խորթային տարածքը։ Դուք համաձայն եք, որ այդ ատելությունը նրա նկատմամբ, նաև ձեր նկատմամբ ինչ-որ չափով կա։ Ես չեմ կարծում իմ նկատմամբ ատելություն կա, միշտ Գայդարը սիրում էր ասել, որ Հրանտը բացառություն է, որովհետև ես առաջին տնտեսական աճը ստացա 94-ին, երբ որ կառավարությունն էի։ Իհարկե, իմ առաջ տնտեսական բարեփոխումները իրենց մեծ արդյունքը տվեցին արդեն մի քիչ ավելի ուշ, երբ որ սկսեցին երկնիշ տնտեսական աճ ստանալ։ Բայց մի մոռացեք, որ Նեմցովի կամ Գայդարի առած ռեֆորմները արդյունք սկսեցին տվել 99 թվից հետո։ Ճիշտ է, Ռուսաստանում առաջի փոքրիկ տնտեսական աճը եղավ 97-ին, բայց 98-ին եղավ դիֆոլտ։ Ես միշտ այսօր ես հպարտորեն եմ ասում, ընդհակառակ, երբ որ Հայաստանը 93-ին, 92-ին փորձեց կենտրոնացնել, հրաժարվել լիբերալիզմից, մենք խայտառակ արդյունքներ ստացանք։ Եվ շտապ փոփոխությունը միևնույն ժամանակ թույլ տվեց լիբերալ վարչապետին շարունակել եւ պատերազմը եւ հաղթանակներ տանել ու ստանալ առաջին տնտեսական աճը ամբողջապես հետարածքում 94-ից 6.9%։ Երբ որ մինչեւ մայիսի 14-ը պատերազմ եղել, այսինքն միշտ Գայդարը սիրում էր ասել, որ Հրանտը բացառություն է, նրա բախտը բերել է։ Ի վերջո ոչ Նեմցովի, ոչ Գայդարի, կամ էլ ոչ Միշել Բագրատյանի հասցեին չեն կարող ասել, լինելով սեփականաշնորհման հայրերը, թեկուզ մի հատ կրպակ ունեն սեփականաշնորհված։ Այսինքն ճշմարտությունը գալիս է հետո։ Վաղն էլ, եթե իշխանությունում հայտնվենք, շատերի դուրս չի գալի։ Ավտոմատ այդպեսի մի բան կա, որոշակի տոկոս սկսում է ատել քեզ։ Քեզու դառնում իշխանություն։ Հա, բայց կա մի բան, որ այսօր շատերը, օրինակ այսօր էլ ընդդիմադի դաշտում էլ կան շատ գործիչներ, որոնք ասում են, «Օ, ես ունեմ ռեյտինգ, չգիտեմ, ես ունեմ սա, ես սա կանեմ», բայց նա դեռ իշխանության չի եղել։ Ես այն հազվագետ մարդկանց եմ, նույններ Նեմցովը, նույններ Գայդարը, որոնք եղել են իշխանության, ու նրանց հասցեին կոնկրետ ոչ մի բան ասված չի։ Նու Նեմցովի հասցեին ասում են, որ նրանք փլուզեցին երկիրը։
Այդ խոսքա։ Իսկ ով ասեց, եթե ուրիշ իրական ուժերը։ Ոչ, դա խոսքա։ Իսկ ով ասեց, եթե ուրիշներն են, էլ ավելի չէր փլուզվի։ Օրինակ կոմունիստները մնացին իշխանության Մոլդովայում, ընդհանրապես փլուզվեց։ Կոմունիստական ռեժիմը ստեղծան մնաց Վրաստանում, ընդհանրապես փլուզվեց։ Հայաստանի տնտեսական անկումը 47% էր, Վրաստանի 72%։ Գիտեք, ձեր այս թեզիսը, որ եթե ուրիշներն էին ավելի վատ կլներ, այսօրվա իշխանությունների ամենասիրած թեզիսն է։ Եթե ասում են դուք վատ եք կառավարում, գնացեք, նրանք ասում են մեզնից էկոնները ավելի վատ են անում։ Դա ի՞նչ վերաբերում, ես անկում թույլ չեմ տվել։ Անկումն եղել է 91-92-ին, այդ վաղ ուրիշ վարչապետներ են եղել։ Վազգեն Մանուկյան, Գագիկ Հարությունյան, Խոսրո Հարությունյան։ Հրանտ Բագրատյանը դառնում է վարչապետ 93-ի փետրվարի վերջին, և արդեն 94-ին Հայաստան արձանագրում է առաջին հզոր տնտեսական աճը։ 95-ը աճ, 96 աճ, չկար էլեկտրոէներգիա, ունեցան էլեկտրոէներգիա, հասկանում եք։ Նախանց, որ պետության բյուջեն հասնում է ծախսերի մասով 20 միլիոն դոլարից 400 միլիոն դոլարի ընդամենը 300 տարում։ 3 տարում։ Այսինքն դուք ինձ այս բանը մի ասեք այն տեսակետից, որ դա ինձ բացարձակապես չի վերաբերվում։ Ի վերջո թողում եմ վարչապետությունից դուրս եմ գալիս 750 միլիոն դոլարի ռեզերվ կենտրոնական բանկում, որի մի զգալի մասը պարզապես նվեր է եղել։ Նույն մեր Փայաբաժինը միջազգային վալյուտային ֆոնդում, այնտեղ Վաշինգտոնում կամ համաշխարհային բանկում վճարել է պարզապես իմ խաթեր, զրի։ Խոսքը մի քանի տասնյակ միլիոն դոլարի մասն է, որ այն ժամանակ մենք ամեն մի միլիոն դոլարին ասում էինք կա։ Չկար։ Այսինքն, այո, Ռուսաստանի տնտեսական անկում, ի տարբերություն Հայաստանի, տևեց մինչև 99 թիվը։ Ռուսաստանում ավելի խիստ են դատում գայդարին։ Բայց ոչ ոք չի ուզում հասկան, իսկ եթե գայդարը չլներ։ Ինձ համար, որպես արդեն տնտեսագետի, փիլիսոփայի և բանի, ինստիտուցիոնալ պատմաբանի, ինստիտուտների պատմաբանի, ակնհայտ է, որ եթե նրանց արած ռեֆորմը չլիներ, միասնական շուկան Ռուսաստանում չլիներ, Ռուսաստանը կարող էր բաժանվել 10-15 պետության, ու դրան էր գնում ամեն ինչ։ Սա իմ գնահատականն է։ Եվ որ մենք գնացինք Եգորի գերեզմանին և բոլորը հրաժեշտ էին տալիս, այդ թվում Նեմցովը խոսեց նրա մասին, մի նախադասություն լարիտ եղավ ինձ ասելու, և ես դա այդ խոսքերն ասեցի։ Այդ հետո, երբ որ հիմա արդեն Ռուսաստանում հայտնվել են ուժեր, որոնք պնդում են հակառակը, չնայած այդ ուժերը ծնվել են հենց այդ լիբերալների մեջից, այնպես որ պետք է դրանից զգույշ վերաբերվել, դրանք խորապես հայրենասեր մարդիկ են, դրանք թալանչիներ չեն, որպես կանոն որոշ բացառություններ կարող են լինել։ Պարոն Բագրատյան, ես երեկ նայում էի ռուսական լրատվամիջոցները, զգալի մասը և քաղաքական գործիչների, օրինակ Զյուգանովը բաց տեքստով ասաց, որ արևմուտքը պատժամիջոցներով չկարողացավ խեղճացնել Ռուսաստանին, որոշեց Նեմցովին սպանելու ճանապարհով գնա։ Այսինքն ակնհայտ մեղադրում են արևմուտքին, արևմտամետները մեղադրում են ռուսական Ռուսաստանի իշխանություններին։ Նորմալ եք համարում այս ծայրահեղ այս գնահատականները։ Չէ, ես նորմալ եմ համարում, որ կոնկրետ Զյուգանովի իշխանությունն է, իսկ արևմտամետներն ովքեր են, չգիտեմ, եթե իշխանություն են, նորմալ եմ համարում, որ այդ իշխանության ներկայացուցիչը պարզապես գտնի սպանողին ավել պակաս խոսելու փոխարեն։ Եվ ասեմ, սա է սպանել, այդքան բան։ Հիմա այդ վիճակից դուրս գալու միակ ելքը դա է։ Բացահայտելը։ Բացահայտելը, բայց հիմա այստեղ նստենք խոսենք, մենք ինչ ենք, քննիչ ենք կամ Նոստրադամուսն ենք, ինչ ենք խոսել, այդպիսի բաներ։ Նու պատմությունը ցույց է տալիս, որ նման դեպքերը շատ դժվար են բացահայտվում։ Դե գիտեք ինչ կա, եթե քննչական կոմիտեի տեղակալն ասում է 99.99%-ով սա պարզ է, հասկանում եք, եթե բոլոր տեսակի տեսանյութերը կան, ինչ ասեմ, եթե չբացահայտվի, ապա կշարունակվի, Զյուգանովը կշարունակի իր ասածն ասել, արևմտամետները իրենց ասածը կասեն։ Ելնում են ընթերցից, թե ում էր ձեռնտու այս սպանությունը։ Լավ, Պետրոս, մենք կարող ենք գնալ Էվերեստի գագաթին նստել ու որոշել այս սպանությունը ում էր ձեռնտու, այսինքն ինչ է դա տալիս։ Հա, հասկացանք, ում էր ձեռնտու։ Պարզվում հետո, որ բոլորին ձեռնտու էր, կամ կեսին ձեռնտու էր, կեսին ձեռնտու չէր, դա տալիս է մեզ հանցագործի անունը։ Ես այդպես չեմ հակված, թող գտնեն հանցագործին խոսը։ Վերադառնանք մեր խնդիրներին, պարոն Բագրատյան։ Տեսեք, եթե
ընդհանուր նայենք, հա, պարոն Բագրատյան, Հովիկ Աբրահամյանի կառավարությունը ոնց որ փորձում է, ի տարբերություն Տիգրան Սարգսյան, հա, ինչ որ բաներ անել, ռացիոնալ հասկանալ, լսել, քայլեր անել, հարկերն է իջացնում, ՓՄԶ-ներին է փորձում օգնել, արտահանման պարագայում, հա, փորձում է իջացնել եւ այլն, որոշակի քանակից հարկերից ազատել եւ այլն, բայց երբ որ նայում ենք ցուցանիշները, արդյունքները անմխիթար են, ինչու պարոն Բագրատյան, գիտեք ինչ կա, ինձ թվում է, ասեմ, որ այս բաներն ասվում են առաջին անգամ, ինձ թվում է, որ նրա կառավարությունը բախվեց այնպիսի մի պրոբլեմի հետ, որը ես արտահայտել եմ անցյալ տարի ապրիլին, մարտին. Մենք կարդինալ ռեֆորմի կարիք ունենք տնտեսության կառավարման բոլոր ոլորտներում։ Հիմա դա մի քիչ մանրամասն։ Երբ որ մենք արեցինք ռեֆորմները, սկսեցինք աճստանալ։ Հետո եկավ Քոչարյանական կառավարման 10 տարի։ Այդ տարիներին բոլոր երկրներում, եւ Հայաստանում, եւ Ռուսաստանում, եւ Ուկրաինայում, եւ Վրաստանում, եւ Ադրբեջանում աճը գրանցվում, սպառում ընդլայնելու հաշվին։ Բանկերը վերցում են փող արտասահմանից մեծ մասամբ, մյուս կեսն էլ վերցում են դեպոզիտներ բնակչությունից, վարկավորում են սպառումը, սպառման առաջանցիկ աճի շնորհիվ զարգանում է տնտեսությունը։ Օրինակ, վարկավորվում է հիպոթեկա, շինարարություն կա։ Օրինակ, վարկավորում է սպառողական շուկան, հեռուստացույցներ, չգիտեմ, սառնարաններ, էլեկտրատեխնիկա եւ այլն, դրանք են սկսում առաջ գնալ։ Նման աճը տևում է 10 տարի։ Այն կոչվում է վերականգնողական աճ։ Այն բրծը ավարտվում է։ Բոլոր երկրները գալիս են, հասնում են ինչ որ միջակի մակարդակի, մոտավորապես 4-7000 դոլար հնա, չնայած Ռուսաստանում այսօր 10-12000 դոլարա նավթի հաշվին, չնայած հիմա անկում ապրեց, արդեն ի՞նչ է մի 7000 դոլարի։ Բայց դրանից հետո որպեսի դուք աճեք, դուք չի ստացվում դրանից հետո ավտոմատ աճել։ Հասկանում եք, օրինակ Ուկրաինա հիմնական խնդիրը, որը այդ վարկերը պիտի վերադարձվեն։ Ամբողջ երկիրը կուտակել հսկայական պարտ։ Հայաստանի պարտն արդեն անցնում է 60-70%-ը։ Ռուսաստանը պարտ չկա, բայց ռուսական պետական պարտ չկա, բայց մասնավոր սեկտորի պարտ կա առելի թիվը մոտավորապես 700 միլիարդ դոլար։ Հասկանում եք։ Բանկերը այնուամենայնիվ վերցնում են վարկ 2-3%-ով արտասահմանից, բերում են այդ վարկը դոլարի մասին։ Խոսքը 8-10%-ով տալիս են Ռուսաստանում։ Ազգային արժույթով մինչև 25-30%։ Վերակառուցական աճի շրջանն ավարտվել է, պետք է նոր շրջան, ինչպես զարգացնենք։ Այսինքն, Հայաստանը ինքը որևէ արտադրություն այդ ընթացքում առանձնապես չէ ստեղծում։ Կա պահանջարկ, կա շինարարություն։ Հիմա պետք է գեներացնել նոր ճյուղեր։ Հիմա կլաստերներ պետք է ստեղծել ազգային, ոնց որ արեցին Հարավ Կորեացիք։ Ոնց որ անում են Չինաստանը։ Չինաստանը այսօր ինչի աճում։ Չինաստանը դեպի ոչ Ճապոնիան, ոչ Հարավային Կորեան, ամբողջովին նոր է։ Աշխարհն ասում է՝ մի կող քաշվեք, ձեզ ինչ է պետք։ Ինչ որ ձեզ պետք է, ես կարող եմ արտադրել, ես դա կարող եմ անել ամենալավ ու ամենաժան ձևով։ Հասկանում եք։ Եվ ըստ այդպ կազմակերպված, օրինակ, եթե ինձ հարցեք, իսկ ո՞նց է եղել, չէ՞ որ նույն շուկայական տեսությունն է Չինաստանում։ Չինաստանի կառավարությունը օրինակ տալիս է վարկերի կառուցվածքը։ Ինչպես պետք է վարկավորվի տնտեսությունը։ Հայաստանի կառավարությունը ես դրան ընդհանրապես մոտիկ չի։ Օրինակ, այս նոր, երբ որ վերականգնողական աճը վերջանում է, պետք է անցնել առաջակը խրախուսելու աճին, ես դա այդպես եմ անվանում։ Հայաստանի կառավարությունը պատրաստ չի բացարձակապես անիմաստը պահել կենտրոնական բանկերի անկախությունը այս փուլում, զարգացման այս փուլում։ Այն երկրները, որոնք սա հասկացան, Կորեա, Ճապոնիա, Չինաստան, այսօր Հնդկաստանը, չտեսնված ռեֆորմներ անում մոդին Հնդկաստանում, սրանք կգնում են առաջ։ Հիմա Հայաստանում, այսպես ասեմ, չասեմ պատահականորեն, աղոտ ձևի հասկանում են, որ նախկինը շարունակել չի կարելի։ Պետք է փոխել նաև ամբողջ հարկային համակարգը։ Հարկային համակարգը։ Ամբողջովին, օրինակ, այսօր չկա մի երկիր, որը ունի ավելացված արժեքի հարկը իր համակարգում ու լավ զարգանում է։ Ինչ է տեղ ունենում ավելացված արժեքի հարկեր։ Այս հարկը Եվրոպայում մտել է 1957-ին ֆրանսիացիների պնդմամբ։ Երբ որ ստեղծվեց Սայուզ, այդ միությունը պողպատի եւ բանի մետաղի, հարց ցակեց, ընդհանուր եկամուտը ո՞նց կիսեն։ Ֆրանսացի կասին ավելացված արժեքի հարկը։ Մինչև հիմա այս հարկը չեն կարողանում ինկլիմենտ անել, չեն կարողանում ներդնել հստակ ձևով։ Եվ երբ որ ես մասնակցում եմ ԱՄՆ բարձր մակարդակով եվրոպական առաջատար տնտեսագետների խորհրդակցանա Եվրոպայի ապագայի մասով, ապա հստակորեն վերջին ելույթներում ես նշեցի երկու խնդրեմ ունի Եվրոպան, որ չի լուծի։ Մինչև չլուծի չի զարգանա։ Ի տարբերություն Չինաստանի բանի եւ Ամերիկայի կամ Ավստրալիայի, որոնք շատ հզոր ձևով զարգանում են, առաջի խնդրեմը Եվրոն է, որը չի կարող ընդունելի կուրս ունենալ, ինչպես արտանողների, այնպես ներմուծողների համար։ Երկրորդ խնդրեմը ավելացված արժեքի հարկն է։ Ամենուրեք համատարած ձևով, ու Միացյալ Նահանգներում չէին փոխը միշտ էր, համատարած ձևով մյուս երկրները անցնում են ավելացված արժեքի հարկից շրջանառության հարկի կամ վաճառքի հարկի. Ավստրալիա, Նոր Զելանդիա,
Չինաստանը սկսեց լարիոն օգտագործել 13% դրույքով։ Հնդկաստանը այսօր չի կարող կրկնել Չինաստանի փորձը, որտեղ այնտեղ ավելացված արժեքի հարկը կա եւ հիմա կառավարությունը մոդի փորձում է սա փոխել։ Կորեա։ Այսինքն իսկ ինչու։ Որովհետեւ մինչև 19-րդ դարի 70-80-ական թվականները արտոնաբերական քաղաքականության մեջ գերակշում էր կոոպերացիան եւ մասնագիտացումը։ Հիմա ինտեգրացիան ավելի շատ է։ Վերցեք հասարակ մի բան, հեռախոսը, Samsung հեռախոսը կամ Apple հեռախոսը, ինտեգրացիա փայլուն օրինակ ամեն ինչ արվում է ընկերության ներսում։ Եվ ընկերությունից դուրս է գալիս մեկ product, պատրաստի product։ Հայաստանում առավել եւս կոոպերացիա չկա։ Եվ որ 92-93-ին մենք ավելացված արժեքը ընդօրինակելով Եվրոպային ԱՊՀ շրջանակներին ստորագրեցինք, մենք հույս ունենք Սովետական Միության կոոպերացիոն կապերը պահպանենք, խորհրդային միությունում էլ չկար, խորհրդային միություն ունեցել է շատ պարզ հարկային համակարգ, շրջանառության հարկար 5%։ Հիմա նայեք, բայց մենք եկեք խոստովանենք, այսօր ավելացված արժեքի հարկ, ավելացված արժեքի հարկ որպես չի աշխատում այդ հարկատեսակ, աշխատում է պարզապես վաճառքի հարկ, որովհետև շատ քիչ է գնում, որ գնում է ձեռնարկությունը հետ է ուզում կամ ավելացված արժեքն է հաշվում եւ այլ եւ այլ։ Բոլորին արդեն պարզ է, որ այս հարկատեսակը հիմնականում, չասեմ 100%-ով, պատմականորեն իրեն սպառել է։ Եվ մենք ամենուրեք տեսնում ենք, ոչ թե 100%-ով դուրս են մղում, աստիճանաբար շեշտակերեն աճում է շրջանառության հարկը եւ ամբողջական ոլորտները ավելացված արժեքի հարկի տակից տանում են։ Եվ որ 12 թվականին ընդդիմությունը եկավ ազգային ժողով, այս հարցը մենք բարձրացրեցինք։ Այնտեղ ամռանը սուր էր կանգնած սրճարանների հարկելու խնդիրը, հասկանում եք։ Եվ փառք ասո, այն ժամանակ այն վարչապետը բան չէր լսում, բայց համենայնդեպս Վաչե Գաբրիելյանը ընկալեց խնդիրը այն ժամանակ, հասկանում եք։ Եվ վերևս 12 թվականի վերջում արդեն կառավարության անունից այս օրենքը, որ մենք ընդունեցինք։ Դրա համար Հայաստանի հարկային համակարգը լուրջ փոփոխությունների առաջ կանգնած։ Ինչն է խանգարում փոխել, պարոն Մագրատյան։ Դե տեսեք, ավանդույթը եւ այստեղ կա կոնսերվատիզմ, բնականաբար հարկային մարմինների ֆինանսների նախարարության կողմից, բնականաբար։ Եթե փոխում ենք այս համակարգը, կստանանք մեզ պետքա 1 տրիլիոն 100 միլիարդ փող։ Սա բնականաբար նման փոփոխությունների ժամանակ, ասենք ով որ պատասխանատու հարկերի եկամուտների համար այլ կեցվածք ունի, ով որ պատասխանատու զարգացման համար այլ կեցվածք ունի։ Հիմա տեսեք, ինչն է իմ կարծիքով ճիշտ Հայաստանի համար։ Այս փոքր միջինը, ասենք հարկել, շրջանառության հարկով 5-6%։ Նո, շեմը այս վերջին նախագծով բարձրացվում է 2 անգամ։ Խոշորները այդ շեմի շրջանակներում նորից 5-6%, իսկ դրանից դուրս 10-12%։ Մենք հրաժարվում ենք այդ դեպքում շահույթ հարկից, շրջանառության հարկից։ Հանրապետ 1-1.5 տարվա մեջ անցնում ենք եկամուտների հայտարարագրման բոլորի համար, բոլոր քաղաքացիների համար, եւ հանում ենք շահույթ հարկը, մտցնում ենք ընդհանրապես եկամուտի հարկ, այս մասին ավելի լավ հրավիրեք Սանդոյանին կխոսի, մի շատ է սիրում խորացրել այս թեման։ Հասկանում եք, եւ ստանում ենք պարզ հարկային համակարգ, որի ժամանակ մենք կարողանում ենք 3-4 անգամ կրճատել, ասենք, հարկային բանի աշխատողների թիվը։ Հասկանում եք, սա ռեֆորմ է։ Այ հիմա ես ձեզ ասում եմ, մի ամբողջական ռեֆորմ պետության համար, վաղ թե ուշ կարող է մի փոքր ձգձգել, սա գուցե եւ իրենց մտածածը վերցնելու է ու մատուցեն հանրությանը, որովհետեւ սա է ճանապարհը, այլ ճանապարհ չի լինելու։ Այլ ճանապարհ չկա։ Մենք ինչի համար ենք ասենք ավելացված արժեքի հարկը պահում երսիկի արտադրության մեջ, երբ որ գյուղում միս արտադրող գյուղացին հողի կադաստրի փող է մուծում, երբ որ չգիտեմ մսամթերքի արտադրությունը ինքը գործում է որպես ընդհանրապես բան շրջանառության հարկի պես, եւ եթե ստացվի, որ դա էլ արտահանում ենք, ընդհանրապես բացառում ենք սա։ Այդ արտահանման այդ բացառությունն էլ որ կան, աստիճանաբար պետք է դուրս գան duty free-ներից, հասկանում եք։ Սա այն նոր աշխարհն է, որ գալիս է պարզ, հստակ, հասկանալի։ Մենք պիտի հասկանանք, որ այս աշխարհը ձևավորվում է։ Սրա շարժիչներն են Միացյալ Նահանգները, Ավստրալիան, Նոր Զելանդիան, Կանադան, Ճապոնիան, որը արագորեն ԱԲ-ի շրջանում փոխում է հարկային համակարգը, Հարավային Կորեան։ Ասածներս բացարձակ համարել չի կարելի, օրինակ Չինաստանում կան ոլորտներ, որտեղ ավելացված արժեքը կա, բայց մարդիկ հստակ գնում են այդ ճանապարհով, ճյուղ առ ճյուղ փոխելով։ Դե մեր կառավարությունն էլ օրենք մտցրեց, որպեսզի ներդրումային որոշամի շեմից հետո ազատեն հարկերից։ Ինչու եք դուք ընդդիմանում, պարոն Մագրատյան, Հերմինե Աղդալյանի հետ էլ բանավեճի մեջ մտակ։ Դե գիտեք ինչ կա, Պետրոս, երևի մի բան հասկանում ենք, այսինքն կարողանում ենք, ես չգիտեմ, ասենք այսօր որևիցե մեկը կա այնտեղ, թեկուզ իշխանության մեջ, եթե մի բան, ընդհանրապես տնտեսագիտության մեջ կարևոր չէ ինչ ես ասում, ինչ են ասես վաղ թե ուշ եղել է, տնտեսագիտությունը պետական կառավարման տեսակ նման է մոդային, այսօր մոդայի մեջ ինչ էլ բերես, վաղ թե ուշ հնում, դրա լավ կամ վատ տեսակը տեսել եղել է, հարցածակում մոդան ավելնոր թե ոչ,
Իմաստը տնտեսագիտության, այս երևույթը այսօր տեսնել կապակցվածության մեջ, ու հետո տեսնել շարժման մեջ, դինամիկայի մեջ, ինչ այլասերման կամ ովանդակային զարգացման ինքը կընթարկվի. Եվ գալով այդ ամենից, ես Հերմինե Նախդալյանի մասով ասեցի, արտահայտվեց այնպես, ինչպես գտնում եմ, որ ճիշտ արտահայտվեցի. Որ սա մենք պիտի փոխենք. Այստեղ շատ ավելի լուրջ է, քան թե Հրանտ Բագրատյանի ցանկությունը կամ պարզապես մի հատ ընդդիմադիր խոսքը. Խոսքը վերաբերում է տնտեսագիտական կառավարման փիլիսոփայության մասին. Նայեք ինչ ուրա գնում աշխարը եւ երկիրը հետ չմնա այդ պրոցեսներից։ Դուք ես հիշում եմ Տիգրան Սարգսյանի կառավարման ժամանակ նաեւ ասում էիք, որ ըստ էության տնտեսագիտական բանավեճ չկա, այլ նույն իշխանության մեջ չկա։ Կա մի թիմ եւ մի թիմը միայն տեսնում եւ իր պատկերացումը։ Այսօր փոխվել է վիճակը, թե ոչ։ Ես կարծում եմ, որ այո, որ համենայնդեպս ես գտնում եմ, որ այս ազգային ժողովում տնտեսագիտական բանավեճի մակարդակը 10 անգամ ավելի քան թե նախորդում։ Շնորհիվ եւ դիմության եւ ընդդիմության այս ազգային ժողովում։ Այս ազգային ժողովում լուրջ տնտեսագիտական ընդդիմություն կա, որին հենց էպես արհամարել չեն կարողանում։ Չեմ ասում, կուզենային արհամարել, բայց ես գտնում եմ, որ փոփոխություն կա։ Ավելին ասեմ, այնուամենայնիվ պետք է նկատել, ես չգիտեմ վաղը ինչ կլինի, այնուամենայնիվ պետք է նկատել, որ չնայած նախորդ վարչապետը համարվում էր տնտեսագետ, դա իմ կարծիքով նա պարզապես պոֆիգիստ էր։ Հասկանում եք, պոֆիգիստ, այսինքն դա տենց չէր հետաքրքրվում ինչ կլինի, նա ընդվում էր, թե զարգացումը շուտ ուշ կլինի, հետո նա կենտրոնական բանկում էր աշխատել, բանի զարգացման ժամանակ սպառողական սպառման ընդլայման զարգացման բանի կողմնակիցներ միջ, հասկանում եք, նա չէր խորապես հասկանում, որ դա սպառվել է, եթե նա 6-7 թվականներին սա հասկանար, 2008-ից այլ քաղաքացիություն կարող էին իրականացնել եւ իրենք ստանալ տարեկան 6-7% աճ, այլ ոչ թե 7-8 տարում ենք մենք 7-10% աճ ենք ստացել ընդամենը, 7-8 տարում 2008-ից սկսած։ Այս տեսակետից այսօրվա կառավարությունում համենայնդեպս երբ որ մի բան ուղարկում ես, գալիս են բանավեճի, իրենք իրենց ասելիքն ունեն, մենք մեր ասելիքն ունենք, եւ ես չգիտեմ, օրինակ ճիշտ է, այսպես ասեմ, վերջի օրինակ 30 օրենքն եմ նայում, որ մենք ընդունել ենք կառավարության տնտեսական, իմ կարծիքով 25 սխալ եղել, միայն 5-ն է ճիշտ եղել։ Բայց դա է, ուզում ենք, որ այդ 5-ը դառնա 10, 15, 20։ Վերջին վանկախ նայած մենք ընդդիմություն ենք, թե չէ, ուզում ենք, որ տնտեսությունը զարգանա, երկիրը հետ չմնա։ Պարոն Բագրատյան, ազգային ժողովը մի շատ վտանգավոր բան տեղի ունեցավ, որը մի տեսակ հանրության քննարկման առարկա չդարձավ, Ռոբերտ Նազարյանն ասաց, որ կրկին բանակցում են գազի գնի թանկացման շուրջ, այսինքն չթանկացման, այսինքն խնդիր կա դրված թանկացնելու։ Նախ մեզ համոզում էին, որ 5 տարի գազի գինը չի թանկանալու, եւ այն պայմանագիրը, որ մենք քննադատում ենք, նրանք ասում են, այս պայմանագրի գինը նա է, որ 5 տարի ստաբիլ գազի գինը չի փոխվելու, այսինքն ռեալ մենք կանգնած ենք գազի գնի վտանգի տակ։ Դե ես էլ ձեզպես իմացա Ռոբերտ Նազարյանի խոսքերից, իսկ դա նշանակում է, որ այն հայտարարությունը, թե գազի գինը չի փոխվելու, սուտ էին։ Ավելին, առաջին գինը, մեծածախ գինը այս տարի մամուլում ես կարդացի, թե փոքրը իջեցնում են $25, Ռուսաստանը իջեցնում է։ Ստացվում ասենք, որ մեղավորը ոչ թե ռուսական պետությունն է, այլ դրամի կուրսը, եւ երևի թե այդպես էլ հստակ չեղավ այդ հանգամանքը, մեր ռեզիդենտ օպերատորը Հարուս Գազարտը, որը ռուսականն է, բայց մեր ռեզիդենտն է, երևի թե խնդիրներ կան, ասենք ընդանենք այնտեղ մատակարման ինքնարժեքը պահպանելու կամ միջեցնելու, չգիտեմ, այդ առումով, այսինքն հիմնական մեղավոր համարեցին դրամի կուրսը, եթե մենք $25-ով գազի գին ենք իջեցնում, նրա գինը իջնում է մեծած մանածախի համեմատ 7%-ից մեծածախի համեմատ 12%, դրամը արժեզրկվել է 16%։ Այստեղ էլ գալիս ենք այն հին վեճը, որ եղել է մի 20-ից 12 տարի առաջ, 13 տարի առաջ, ինչի հայ-ռուս գազարտի վաճառած գազը խոշոր ընկերություններին հաշվում է դոլարով։ Ես տեսա Լուկաշենկոն առաջարկեց, որ սայնստո իրանք ռուսների հետ ռուբլով են պայմանավորվել։ Նույն բանը Բագրատյանն առաջարկել է հոկտեմբերին, այստեղ պայմանավորվեք։ Ինչու՞ մեր կողմը քայլին չի գնում։ Ես չգիտեմ, մեր կողմը չեմ կարծում չի գնում, ես տեղակ չեմ։ Ինձ հետ հանդիպումի ժամանակ հայտարարությունը բյուջետային, ես չգիտեմ, գուցե ասել են մերժում են ստացել, չգիտեմ, որովհետև ռուսներին դժվար կլի մեզ մերժել, հասկանում եք ինչու է դժվար, որովհետև դու ընդհանրապես ասում ես դելավ ընձ ռուբլով դուր, չէ՞ որ դու ուզում ես այս ընդդեմնա, որ կարծես թե Հայաստանը պիտի դեմ լիներ, ասել դոլարով եւ այլ, ես չեմ ուզում իմ բանկային, ֆինանսական, դրամական բաները վերացնեմ, բայց իմ կարծիքով Հայաստանը կարող է եւ պարտավոր է պահանջել ռուբլով վճարում, ինչու՞,
որտեղ մեր գազի գինը չի ֆիքսվում նկատի ունենալով համաշխարհային նավթի գինի։ Ռուսաստանը այս սկզբունքով աշխատում է եվրոպական պետությունների հետ։ Մեր գազի գինը Հայաստանի 2013 թվականի դեկտեմբերի 6-ի պայմանագրով բան է որոշվում է Օմսկի մարզում արկա գնով։ Հասկանում եք։ Այդ դեպքում պետք է Օմսկի մարզի գինն էլ ենթակա է ռուբլու ձևավորման գործընթացին, հետևաբար լավ կլինի մեր ռուբլով լինի։ Կամ էլ գնանք դոլարով, բայց ֆիքս են գազի գինը, ոնց որ ֆիքսվում է, ասենք, Սլովակիայի կամ Լեհաստանի համար։ Հիմա մենք այդ բարակցության փուլի մեջ ենք փաստորեն։ Այո, հնարավոր է թանկանա, պարոն Բագրատյան։ Դե չգիտեմ, ասեց, որ այո, հնարավոր է, կապրենք, կտեսնենք ինչ ասեմ։ Մյուս տնտեսական խնդիրը, պարոն Բագրատյան, բանկերի կապիտալի ավելացնում էր, եւ շատերը քննադատեցին ասելով, որ սա կբերի բանկերի խոշորացման եւ մոնոպոլիզացիայի, ձեր մեկնաբանությունը։ Իհարկե, կբերի բանկերի խոշորացման, մոնոպոլիզացիայի, բայց ամենակարևորը ինձ նույնիսկ խոշորացումը դա դա պարզապես անհետ որոշում է։ Ինչու՞։ Դեք, դուք վարկ եք տալիս։ Ասենք դուք գալիս եք Հայաստան, ասում եք, ես ուզում եմ 50 միլիոն դոլար փող ունեմ, վարկ տամ։ Քեզ ասում են, լսի Պետրոս, դու վարկ տալու համար մի 60 միլիոն դոլար բեր ընդհանուր կապիտալ դիր։ Դու ասում ես, հա, բայց 60 միլիոն ընդհանուր կապիտալ կդնեի, եթե ես 600 միլիոն դոլարի վարտայի։ Բայց ես 50 ունեմ, չեք ուզում 50, քեզ ասում են չէ։ Ինչի՞։ Պատասխան։ Որ ստաբիլ լինի։ Ո՞վ ասեց։ Ես վերջի իրադարձությունից հետո։ Իսկ փոքրի համար դու համարժեքություն սահմանի։ Ինչ ես դու ընդհանրապես 60 միլիոն դոլար սահմանում։ Բա Պուտինը չի հասկանում այդ կան որ 4 միլիոն դոլար է։ Մերկելը չի հասկանում որ 4-5 միլիոն եվրո է, ի՞նչ է։ Իսկ Ամերիկան չի հասկանում որ ընդհանրապես չկա։ Դե ի՞նչ կա բնի դրա հետ։ Պետրոսը բերել է 50 միլիոն դոլար, եթե ուզում ես ստաբիլությունը չկորը, բանարը չկորի, այլ գործիքներ գոյություն է դրամավարկային քաղաքականության։ Հասկանում եք։ Եվ պատկերացրեք այդ որոշում աշխարհում 6 երկիր կա, որ այդ վիճակին է, բայց այդ երկրներն են, ասենք, Տայվան, Բահրեին, Սինգապուր, որոնք ասում են կապիտալ ուզում են արտահանեն, որովհետև կապիտալի արտադրողը շատ ցածր է։ Բազմաթիվ անգամ, երկու անգամ քննարկվել ազգային ժողովում հանդիպման ժամանակ։ Ես հիաստափված եմ եղել կենտրոնական բանկի բացատրություններով։ Մեկ ասում են, դա մեզ պետք է կանսոլիդացիա, այլ ի՞նչն են կանսոլիդացվում, անհայտն է։ Բանկային համակարգում վստահությունը բացել են, բայց խոշորներ են այսօր ամենաթույլ բանկերը Հայաստանում։ Փոքրերի մեջ մեկ պրոբլեմ չունենք։ Օրինակ, կենտրոնական բանկը պատասխանել էր մի քանի բանկի անուն տվել։ Եթե ասենք հարկական զարգացման բանկապան Procredit Bank, ամեն մարդ իր գործն է անում, 2-300-400 հոգի մարդ ապրում, ինչ եք փակում այդ բանկին, ինչն է իմաստը։ Ես ես կարող եմ ասել ինչ։ Եվ բանն է դա, որ եթե դուք կենտրոնական բանկի նախագահ եք, ուզում եք, որ ձեր աթոռը միշտ ձեր տակը լինի, եւ դրամի զանգվածը ճնշի շրջանառության մեջ, բնականաբար դուք ասում եք դնեմ 30 միլիարդ։ Բայց այստեղը որ պիտի նախագահան հավաքի, չնայած մենք ունենք թերություն սոմանացիա մեջ կենտրոնական բանկի ինչ ուզում անում այդ թեմայով, բայց պիտի նախագահան հավաքի մի կողմից, վարչապետի մի կողմից, կենտրոնական բանկին ասի, այն դեր, քո որոշումը թույլ չի տալիս տնտեսություն զարգանա։ Այսինքն ես որոշում եմ բանկերը տնտեսության զարգացման համար են, ոչ թե տնտեսությունը բանկերի համար։ Իհարկե սահմանափակում է, վարկավորում չկա։ Մենք այդ ապտակը արդեն հունվարի արդյունքներով տեսանք։ Վարկավորան սահմանափակում կտրուկ պակասել են։ Հիմա օրինակ կենտրոնական բանկի պատասխանատուն հայտարարում էր, որ մենք անում ենք նույն բանը, ինչ Լեհաստանում, այ մարդ, ես փետրվարի 14-20-ը Լեհաստանում եմ։ Եվ 555 հատ բանկ, այտենց բանկ գոյություն չունի։ Լեհաստանում նախ ինվեստիցիաները, նա ասում էր, այս դեպքում հնարություն կլինի 5 տարով վարկ տալ, 6 տարով։ Էսի նույն խնդրումն է, որ խոսակցության սկզբում ասացի, որ փոխվել է կոնցեպտը։ Ես ասացի, չէ, պահանջարկի հիման վրա զարգացումը պիտի անցնենք առաջարկը խրախուսելու զարգացման, չէ՞։ Հիմա տեսեք, այստեղ առաջանում է երկաթե վարկառուման խնդիր։ Երկաթե վարկավորումը վարկավորման համար պետք է երկաթե վարկառուման ինստիտուտներ լինեն, ոնց որ ինվեստիցիոն հիմնադրամները Հայաստանում չկա։ Պետք է ֆոնդային բորսա լինի, Հայաստանում չկա։ Հիմա Հայաստանում կենտրոնական բանկի ղեկավարությունը միայն գիտի բանկ կառավարել, բայց կոմերցիոն բանկերը վարկավորելու համար են, ներդրումների համար չեն։ Իսկ վարկավորում են արդեն գործող բիզնեսը, շրջանառու միջոցներ տրամադրել, հասկանում չեն հասկանում սա։ Ես չեմ կարողանում սա բացատրել։ Սա պետք է մի քիչ էլ տնտեսագիտական բան լինի, բեքգրաունդ ունենալ, սա բացատրել, լավ բեքգրաունդ ունենալ, հասկանալով։ Ինձ ասում են, որ եթե այսպես խոշորացնենք, ի վիճակի կլինեն ներդրումներ վարկավորել։ Ես նրանց ասում եմ, այն կներ, քանի դեռ կա կոմերցիոն բանկը ներդրում վարկավորելու համար չի, դա բացառված։ Բաթը գնացեք Լեհաստանում այդպես։ Գնացեք Լեհաստան։ Լեհաստանը պարզվեց, որ մեծ խնդրեմ ունեն երկարատև վարկավորման, դրա համար հրավերել են Goldman Sachs, Merrill Lynch եւ այլն։ Այս ինվեստիցիոն հիմնադրամները այնտեղ ենալի աշխատում են։ Պլյուս դրա, Լեհաստանի բանկերի մեջ երկու խոշոր բանկ կա, 555 բանկի մեջ, ՊԿՕ-ն
Եվ լեհական բանկը, այլ լեհական բանկը, որտեղ պետական է, այդ պետականին իջեցրել են հատուկ նորմատիվներ։ Այսինքն, կենտրոնական բանկը Հայաստանի ըստ էության անցում է կատարել ունիվերսալ բանկային համակարգից մասնագիտացված, որտեղ ներդրումների համար նախատեսում է հատուկ միջավայր։ Իսկ դա նշանակում է թույլ տալ ինվեստիցիոն բանկեր, ներդրումային բանկեր։ Մենք սա ենք ասում։ Մենք ասում ենք, որ կենտրոնական բանկը սա չեն հասկանում։ Եվ պետք է, որ իմես ծեր ելույթը կենտրոնական բանկը մի հերթական հայտարարություն անի։ Պետք է գնա նստի մտածի ինչ ասում այդ մարդը։ Ու գնա անի։ Մենք այստեղ ինչ-որ ամբիցիաների համար չենք եկել։ Եվ ավելին, այո, հայտարարում եմ, կենտրոնական բանկը հիմա չի թողնում, որ տնտեսությունը զարգանա։ Չի կարելի այդպես բանկ ունենալ։ Ինչի համար, նա որպես չենք աշխատում։ Ասենք, եթե դուք հանկարծ վարկավորում եք, ձեզանից բան պահուստավորում են ձեր փողերը։ Եթե կարելի էր անել դեկտեմբերի վերջին մի 10% ստաբիլիզացնելու վալյուտային վիճակը։ Բայց դա դարձել է քաղաքականությունը, այսինքն կենտրոնական բանկ գոյություն չունի, չենք է։ Պարոն Մագրատյան, տնտեսության զարգացման եւ նու ակնհայտ է, եթե մեր երկրում ներդրումը չլինեն, զարգանալը կայլը մոռանալ, հա։ Բացի տնտեսական գործիքները, տնտեսական դաշտը եւ այլն, կարեւոր է սկզբնախ որպես սկիզբ, հա, մի շատ կարեւոր գործոն՝ վստահությունը։ Վստահությունը արդյունադատությանը, իշխանությանը, կառավարությանը, նու մեզ, հա։ Հիմա տեսեք, վերջին իրադարձությունները հնչեցվեցին հարցեր իշխանության կողմից, որ բիզնեսը պետք է տարանջատվի քաղաքականությունից, հարկերը պետք է բոլորը մուծեն, եւ բաներ, որոնք մենք ասում ենք երևի մեր երկրի ստեղծման առաջին օրվանից։ Դուք տեսնում եք այդ ակնհայտ ճշմարտությունների, այսպես քաղաքական հետագիծը, այ քայլերը, տեսնում եք, թե որ, թե սա մեկ ուղղությամբ բլից օպերացիա էր։ Ես կարծում եմ, իհարկե կարելի է եւ կոնտրթեզ բերել, ինչ որ դուք ասացիք, թե ինչու է խոսող գործարարը քաղաքականությանը սպառում, բայց դեմ ես կոմից էլ այսօր ընդեղ էլ շատ էլ խոշոր գործարարներ են։ Ես անկեց ասած, որ ձեզ պատասխանում, ես քեզ պիտի պատասխանեմ, որ ավելի շատ չեմ տեսնում։ Լավ կլինի, որ պետությունը հետամուտ լինի, ասենք սահմանության 65 հոդվածը։ Всё, ասի, հետամուտ եմ, եթե գործարարը քաղաքականությամբ չի զբաղվում եւ այլն, բայց ես սա չեմ տեսնում։ Սա չեմ տեսնում։ Ավելի շատ դա պատրվակ եմ տեսնում քաղաքական հարցեր կարգավորելու համար։ Ամենայն դեպս, չգիտեմ, գուցե հետագա քայլեր կլինեն։ Գուցե պետությունը փորձի, բայց մի քիչ չեմ հավատում, որ պետությունը փորձի ինքնակարգավորվել այստեղ փակ շրջանը։ Փակ շրջանը, այո։ Հիմա նայեք, որպեսզի բիզնեսում լինի հավասար պայմաններ եւ դաշտը զարգանա, պետքա չինովնիկը բիզնեսի մեջ շահ չունենա։ Անպայման։ Մենք ունենք չինովնիկներ, որոնք ավելի հարուստ են, քան բիզնեսմենները, որոնց բիզնեսը ավելի շատ է ծախքում, բայց շատ հնարավոր է։ Հենց դու գնում ես իրացմոտ, իրանք ասում են, լսեք, օրենք կա, չէ՞։ Օրենքով ինք անդրադակինն է։ Ու դու տենում ես իրոք օրենքով իր անդրադակին։ Այսինքն այդ մարդը օրենքը չի խախտում։ Գիտեք, հիշում եք 100 քայլը, որ գրվեց մի ժամանակ։ Մենք ես 50 օրենք եմ խոստվել այդ թվում, այս օրենքը կլինի 50-ից 24-ն արդեն գրեր ներկայացրել եմ, դրանից դեռ մի քանիսն են միայն կամ չէ, ոչ թե ընդունվել են, այլ փորձել են փոփոխել։ Բնապահպանության նախարարը ասաց, Հովիկ Աբրահամյանը ձկնաբուծաներ չունի։ Ասացին ոչ, ասացին գնացես դու գելեն, քիանը չի, հարազատին։ Հասկանում եմ։ Օրենքով ճիշտ է։ Չէ, հասկանում եմ։ Ընդհանրապես կա այսպիսի մի գաղափար։ Ես դեռ այդ օրենքը չեմ ներկայացրել, որ նա, ով որ դառնում է պետական պաշտոնի, իհարկե պաշտոնների որոշակի ցանկի համար, սկզբի համար, եւ ունի ունեցվածք կամ քինը, կամ երեխան, կամ չգիտեմ, հարազատը, կամ որևէ ձևով գոյություն ունի փող կապակցված անձ հասկացում։ Մեր օրենսդրությունում այդ հասկացումը կա։ Եթե իր հետ են ապրում։ Մեր մոտ էլ ցա։ Ну, փոխկապված անձը մի քիչ լրիվ ուրիշ է բանկային օրենսդրության մեջ, այնտեղից կարելի դա վերցնել, որը նշանակվել է 90-ականների կեսերին։ Այո, փոխկապված անձի ունեցվածքը կամ պետք է անձնի պետական կառավարման ունեցվածքի վարչությունը նա կառավարի, կամ որևէ ձևով վերցվի վերահսկողության տակ։ Հետևին բոլոր փոխկապակցված, այսինքն նրանց հայտարարագրերը եկամուտների, ոչ թե իրենց ու իրենց կանանց մասին լինեն, այլ բոլոր փոխկապակցված անձերին, որոշակի պաշտոններ, օրինակ կառավարության անդամ, օրինակ պատգամավոր, օրինակ նու ավելի վերևից։ Նրանք ովքեր քաղաքական որոշում են դարձել։ Այո, ես իդեան ձեզ տալիս եմ իմ ասենց, ասում եմ, որի վրա աշխատում եմ, որը մի քիչ բարդ օրենք է։ Վերջնաշրջում իբրև ընդդիմադիր պատգամավորը ես միայնակ եմ։ Կողքս չկա մի հատ արդարադատության, մի հատ իրավաբանի պահելու հնարավորություն, մի հատ բան։ Ինձ բավականին դժվար է լինում այս բոլորը կապակցել։ Պարոն Մագրատյան, ստեղծվեց կոռուպցիայի դեմ պայքարի ելի
mi marmin. Aiu. Vor recavalea varchapete, bait, asetin naiv hasarakan, kazmakia puțiune lief, dimadineri het. Clinie efectiv, te voci. Nah, inz voci în ceai tice, umem padrasum, în grichel, e vecort, ești ce am avut într-adevăr. Inciu. Ես կարծում եմ կոռուպցիան, ես ի տարբերություն բոլոր երևի մնացած падգամավորների 130 կոռուպցիան ես դիտարկում եմ կառուցվածքային երևույթ, եւ ես կարծում եմ, որ պետք է կառավարման բարեփոխման գնալ։ Օրինակ, եթե ես ձեզ ասում շրջանառության հարկ, ես մի բան գիտեմ, որ դրա ամբողջակը եւ եկամտա հարկ շատ արկի փոխարեն, անկախ նրանից մարդու թե բանի, կամ ես գիտեմ, որ դրանից հետո հնարավոր կլինի հարկայինը 2-3-4 անգամ կրճատել։ Այսինքն ես կառուցվածքային եմ տեսնում կոռուպցիան։ Կոռուպցիայի դեմ, երբ որ մարմին եք ստեղծում, չեմ կարող ասել հաստատ, բայց ավելի հավանական է, որ այդ մարմինն էլ ինքը հիմա պետք է քաշվի այդ գործի մեջ։ Այդ մարմինը ինչ ենք ստեղծում, եթե կա օրենսդրություն, կա դատախազություն։ Հասկանում եք։ Այնպես որ ես ցանկ մեկը միսին խանգարեն։ Ուկրաինայում ստեղծվել է հակակոռուպցիոն բյուրո։ Պետք է ասեմ, որ ես լուրջ աշխատանքներ եմ անում նրանց ռեֆորմների մասով, դրանց մի մասը ներկայացված էր մի քանի օր առաջ Հայաստանում։ Պետք է ասեմ, որ ես շատ պեսիմիստ եմ նրանց առածի նկատմամբ տրամադրված։ Մերի էլ։ Հա՞։ Մերի էլ։ Հա։ Վերցրեք Վրաստանային պահին, ճիշտ է, որ սկզբից Սաակաշվիլին հաջողվեց կոռուպցիան բանանի, պակասեցնի։ Վերջապես Սաակաշվիլի սկզբնական ռեֆորմը առաջ ինք տավ, ի՞նչ էին։ Հայկական ռեֆորմների կրկնությունն էր 90-ականների։ Ու դա հայտնի է, դա մասին գրել են։ Եվ այնտեղ իր մոտ բյուրոն չէր կարևոր։ Ճիշտ է, նրբություններ կար, ոնց որ ոստիկանության շենքը պետք է ապակեպատ լինի, որ բոլորը տեսնեն ոստիկանները, բայց նա անում էր հստակ պարզ բաներ, բայց չնայած կոռուպցիան կրճատվեց, երկրի տնտեսական զարգացումն աճեց, Վրաստանում Սաակաշվիլի հեռանալու պահին սֆերային տնտեսությունը կազմում էր տնտեսության ավելի քան 65%, ավել քան թե Հայաստանում։ Եվ Սաակաշվիլին ասում էր, այս պահին սֆերով զբաղվելու ժամանակը չէ, որովհետև հենց սկսում ենք ստվերով զբաղվել, ավելի մեծ ստվեր ենք ստեղծում։ Այնպես որ կար լոգիկա դրա մեջ։ Իհարկե կա, իհարկե կա։ Ես չգիտեմ, ինչ անել վարչապետը։ Ասենք վաղը չեմ ուզում առաջանալ, ենթադրենք դուք կամ ես ստացել ենք առաջարկ մտնելու տեղ, մտնենք ինչ անենք։ Գնանք զբաղվենք կոռումպացված չինը։ Ո՞նց։ Ո՞նց։ Չգիտեք ոնց, լսում եք, ով այրը հարկերը թակցուն և գնում եք, սկսում եք ստուգել դրան։ Եղավ Պետրոս, բա դա լուրջ է, բա դուք քան տարեկան եք, ես 50-ից ավել եմ։ Ես 40 եմ։ Դե դուք երևի կարակ զբաղվեք, ես 50-ից ավել եմ, դա ես բանով կարելի ես զբաղվել։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Սիրելի ուստատողներ, կհանդիպենք ստեսություն։